Բարև ախպերս։ Ծինոն է ախպերս։ Ոնց որ ծինոն, որա ծինոն ախպեր։ Մեր տակի փողոցի կացինի հետ եմ կռվել։ Ապա խփեց սս քթիցս տալաշ թռավ։ Կարող է նորմալ փայտի խանութի տեղ իմանաս, պետք է դզեմ փչեմ։ Քիթս կտրեմ, թե Հայաստանում այդպես խանութ կա, որ փայտի հետ կապված ինչ ուզենամ լինի, չկա, էլի ինքը գիտեմ։ Паренек, ребята, не сочтя за труд, скажите, как его зовут? Փայտփորիկս, այսօր քեզի տանում ռոմանտիկ ընթրիքի, Արշակունյաց 270, փայտերի խանութ ա մասնագիտացված, քիթդ որ փայտի վրա դնես կտցես։ Ապեր, հասկացա, ես իմ խոսքի տերն եմ, ասել եմ այդպես խանութը լի, քիթս կկտրեմ, քիթս կկտրեմ, կտրեք ախպեր իմ։ Աչքերիդ մեջ տխրություն, հոգի դառնությամբ լեցուն։ Ես իմ ուզած քիթը կառնեմ, անգամ այս սենց մանրուքները կա Պինոկիո խանութում։ Հա, ընկեր, հա, պե քիթս կտրեմ, ինչ ուզես կա։ Հա, Արշակունյաց 270։ Հա դե մի երեք հատ է քիթ եմ վեկալ, այսօր խմելու են, գիտեմ, վերջը մի բան ելնելու է։